Կոհանրային հեռուստաընկերության եթերում գտնված Երիաս հեռուստանախագիծն է։ Իմ այսօրվա հյուրը Հայաստանի թերևս ամենասկանդալային պապարացին է։ Նա ամենաչսպասված հյուրն է վթարային իրավիճակներում, բայց նրա լուսանկարները միշտ սպասելի են խմբագրություններում։ Գագիկ Շամշյանն է իմ այսօրվա հյուրը։ Ողջույն։ Ողջույն։ Շատ անսպասելի։ Դուք նման նկարներ եք անում։ Բավականին շատ։ Շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Գագիկ, ճիշտ է, որ պետ ավտոտեսուչները քեզ պարոն Շամշյան են ասում։ Լինում են, որ պարոն Շամշյան են ասում, բայց լինում են նաև քաղաքացիներ, ովքեր որ գիտեն, թե Շամշյան դա իմ ազգական անունն է, այլ չեն տարբերակում, որ Շամշյան ազգան ունն է։ Ու սովորաբար, եթե ինձ դիմեն պարոն Շամշյան, դա ինձ ջղայնացնում է, ասում ինձ ավելավա տնավարի ասեք Գագո։ Լավ, իսկ քեզ դուր է գալիս կա այսօրվա կերպարը, երբ զգաստանում են վարորդները, խուսափում են ճանապարհային ոստիկանության անդամները։ Ամենակարևորը, որ իմ աշխատանքի, լրագրողական աշխատանքի գործունեության ընթացքում, երբ սկսել եմ լուսաբանել ճանապարհատրանսպորտային պատահարներ, արտակարգ դեպքեր, քրեական պատմություններ, պետական չինովնիկների, այսպես ասած, ոսկե երիտասարդների, օլիգարխների, կառավարության անդամների կողմից թույլ տրված ճանապարհատրանսպորտային լուրջ խախտումներ, այդ նյութերը հրապարակելուց հետո նրանք բոլորը, ես մի քիչ բան խայսատում եմ, էլի, ասում եմ, դիզի նման կպնում ես ու փոք չես գալի, հաջորդ օրը զանգարում եմ ճանապարհային ոստիկանություն, ժողովրդի ասած ԳԱԻ, ասում եմ, ի՞նչ կա, այդ օրինախախտումների, օրինախախտում կատարողների զուռնի ձենը երբ եք հանելու, որ ես ժողովրդին ներկայացնեմ, նաև լրացուցիչ լրատվություն տամ, որ այսպես է, որպեսզի ժողովուրդը չիմանա, նկարեցիք, անցավ, գնաց։ Երբ որ նրանք վարչական պատասխանատվության են ենթարկվում, նրանք ավելի ճիշտ այնքան չեն ծանր տանում, այնքան չեն ազդվում վարչական պատասխանատվություն, որովհետև իրենք տուգանվում են 3000, 5000, 100000, 200000, քան որ դա դառնում է massայական, դա դառնում է հանրային սեփականություն, իսկ եթե ես մի բան գիտեմ, ով ուզում է լինի իշխանություն, ընդդիմություն, երկուսն էլ ինձ համար նույն սանդրի կտավն են, հետևաբար դա իրենց ավելի ներվայնացնում է, նարդայնացնում է, ու իրանք գերադասմեն ասում են, ախպեր էլ տենց ղալատ բան չանենք, թե չէ Շամշյանը կնկարի, շուխուր կանի, մեր հարևանները տեմեն, ասում են, «Էս չես դու, քեզից թե դրմես լավ տղու տեղ», բայց նա խելո, կուրկուրիցա, գնում ես ԳԱԻ, տուգանվում ես, մեքենատ մտնում է ԳԱԻ պլաս շատ կա, եւ այլն, եւ այլն։ Լավ, քո անվան շուրջ շատ տարատեսակ համբասանքներ են հյուսվում, եւ ո՞րն է եղել վերջին այսպես անհավանական սուտը, որը լսել ես քո մասին։ Վերջին անհավանական սուտը երեք չէ մի սորներ, երբ որ հայտնի Ֆիրդուսնոցում հրդեհ էր բռնկվել, ճիշտ է, ես այնտեղ ոտքը սայտակեց ընկա, ես լուրը թելադրում եմ, մյուս հեռախոսի զանգերա գալի, «Գագո ջան, որ հիվանդանոց ես, գանք ես տեսնենք, ի՞նչ է եղել, բա արդեն Facebook-ում լուրերա տարածում, թե Շամշյանը տանիքից ընկավ, շտաբողությունը դրեց մեքենան, Շամշյանին տարավ»։ Վերջին, բայց փառք Աստծո, այսօր այստեղ եք։ Այսօր այստեղ եմ։ Եվ թե ինչպիսին է իրականում Գագիկ Շամշյանը, մենք այսօր կփորձենք ձեզ ներկայացնել իրական Գագիկ Շամշյանին։ Ուշադրություն դեպի էկրան։ Նուբարաշենի մանկատանն արդեն քիչ մանկավարժներ կան, որոնք աշխատել են այն ժամանակ, երբ Գագիկ Շամշյանն այնտեղ էր ապրում։ Տիկին Վարդուհին նրանցից է, ու այսօրվա պես հիշում է, Գագիկն ակտիվ էր, վարքն էլ կատարյալ չէր, բայց մի առավելություն ուներ մյուսների նկատմամբ։ Իրեն համար ընթերցում էր, գրում էր։ Իսկ գրքեր գտնում էր ոչ միայն մանկատան գրադարանից, այլ նաև հարևան աղբանոցից, ուր երեխաներով հաճախ էին գնում խաղալու։ Ընկերները հին կոտրած խաղալիքների մնացորդներ էին վերցնում, Գագիկը՝ գիրք։ Շիրազի ստեղծագործություններին հենց այդպես է ծանոթացել։ Մանկական տնօրեն դառնալու երազանքը փոխարինեց ֆոտոխցիկով, կիսա թողնելով իրավաբանի կրթությունը։ Լուսանկարել էլ սկսեց, երբ թղթակցում էր տարբեր պարբերականների։ Մի օր էլ ֆոտոխցիկ տվեցին ու առաջարկեցին նաև լուսանկարել։ Հիմա առանց ֆոտոխցիկի Գագիկը Շամշյան չի։ Նույնիսկ տանը միշտ աչքի առաջ է պահում, ամեն պահի կարող է պետք գալ։ Շամշյանն ամենուր է, արտակարգ դեպքերն առանց նրա ներկայության դժվար է պատկերացնել։ Ահա զանգը ստացվեց, տեսախցիկը ձեռքին է, Շամշյանը գնաց։ Վայ,
լավ է, հա բան։ Գագիկ, դու մեծացել ես մանկատանը եւ այդ ժամանակ երազում էիր, երբ մեծանաս դառնաս մանկատան տնորեն։ Դա ուղղակի երազանքեր դուր էր եկել աշխատանքը, թե ինչ որ բան շտկելու ցանկություն ունեիր։ Մանկատանը նախ 3 ամսականից եղել եմ Գավառի մանկատանը, հետո տեղափոխել են Սովետաշեն, Աժմյան Նուբարաշեն։ Մանկատանը ունեցել ենք եւ լավ դասատուներ, եւ ունեցել ենք ահավոր դաժան դասատուներ։ Բայց ի տարբերություն դաժանների լավերը շատ էին։ Ու այնտեղ մենք մի դասատուն ենք, որը որ ահավոր ես նրան համարում եմ ոչ թե միայն ես, մեր մանկատան երեխեքով նրան համարում ենք Շարլ Պերոյի հեքիաթների Կապուտ Մորուկ այդ դաժան, երբ որ իրեն տեսնում ենք, ինքը Մկրտչյան, ասում ենք, «Այ ինքը Մկրտչյանն եկավ, Կապուտ Մորուկն եկավ», շատ դաժան էր, ծեծում էր, սոված էր թողում, պատիժ էր կանգնացնում, բայց այնտեղ դասատուներ կան, օրինակ Դոխոյան Մայան, Վարդանյան Վեներան, Միրակյան Լուսյան, կան դասատուներ կան, որ իրանց երևի ծնողից բացի, ծնողից ավելի լավ են եղել մեր նկատմամբ։ Ու այդ ժամանակ տնորենից շատ բաներ կախված, երբ որ տնորենը Աբրամյան Ժիրարներ, հաճախակի ծեծ էինք ուտում։ Հաճախակի ծեծ էինք ուտում, ինքը չէր կարողանում սանձեր Մկրտչյանին, ու ինչը հնարավորություն էր տալի Մկրտչյանին ազատ գործելու, պատժելու, պատժելու ինքը։ Հետո երբ որ եկավ Ենգի Բայրան Մերուժը, Ենգի Բայրան Մերուժը կարողացավ որոշ չափով հասնել նրան, որ Ենգի Բայրանը Մկրտչյանը դադարեց մեզ ծեծել անիմն։ Օրինակ երեխեքով փախնում էինք ամեն շաբաթ կիրակի, մեր մանկատան պարիսները բարձր էր, փոս էինք փորե։ Ամեն շաբաթ կիրակի փոսի տակից անցնում ենք, երեխեքով գնում ենք Նուբարաշենի աղբանոց, որ ցույց տվեցին, ասենք երեխեքը մեկը հեծանի վեր բերում, մեկը խաղալիքներ էր բերում, ամեն մեկը մի բան էր բերում, շոր, բան։ Ես ճիշտ ասած մենակ գրքեր էի բերում, ու առաջին անգամ ես Հովանես Շիրազիսի «Աման թող չէ զարեն» բերել եմ այնտեղից, Պաուլ Սևակի հատորներ, գրքերն էին, այդ գրքերն էի բերում կարդում, իսկ Մկրտչյանը ինձ տալիս էր Լենին, Լենինի հատորը, ասում էր կարդա, այ մարդ, բացում եմ, ես ինչա գրած, ինքը դեբիլ, ես դեբիլ, այդ գծով էլի, ես ու Լենին նուր, ասում են Մկրտչյան, ախր ես չեմ ամես Լենին նովա, ինչա գրել Լենինը, ու ծեց, պատու ինչ կանգնել, ոնց, դու ընկեր Լենինին չես իմ ամտո, դու էլ մերն ես ընկեր Լենինն էլ մերնի։ Դրա համար ուզում եք դառնամ տնորեն, Լենինն էլ պրծնի, հետ էր։ Բնականաբար այդ տարիները հեշտ չեն եղել, շատ դժվար են եղել, բայց ամեն դեպքում, երբ հիմա հետադարձ հայացք ես նետում այդ տարիներին, ի՞նչն է քեզ արժեքավոր թվում։ Երբ մեկ-մեկ, երբ մտածում եմ, ասում եմ, կյանքը հետ գնա, որ տարիքը կուզես։ Մանկատան 3 ամսականից միջև 14 տարեկան, որ մանկատանն եմ եղել, 14 տարեկանից հետո, որ ուսումնարանում եմ եղել, հետո այս տարիքը միանշանակ ասում եմ, կուզեմ մանկատան տարիքը, որովհետև ինչքան էլ վատ դեպքեր լինեն, այնուամենայնիվ մանկատանը այդ տարիները ինձ շատ բաներ տվեց, մասնավորապես հենց այդ տարիքում էր, որ ես ծանոթացա Պիոներ Կանչ թերթի անձնակազմի հետ, ու իրենք ահռելի, ահռելի լումա ունեն իմ կայացման գործում, որտեղ այն ժամանակ բանաստեղծություններ էի գրում, պատմվածքներ էի գրում, թղթակցում էի Պիոներ Կանչին։ Ես հիշում եմ առաջին անգամ, երբ որ Պիոներ Կանչին նամակ էի գրել, Գեաբրամյանը կանչեց, ասավ, Գագո ասավ, դու Պիոներ Կանչին նամակ ես գրել, ան նամակի պատասխանը եկել է ու տվեց այդ ժամանակ նամակների բաժնի վարիչը Պավել Ղուկասյանն էր։ Այնտեղ իմ բանաստեղծություններից երկուսը հավանել էին իրենք, տպագրել էին Պիոներ Կանչում, 5-6 հատը խորհուրդներ էին տվել, որ այսպես գրի, այսպես գրի, այս գրքերը կարդա, խորհուրդներ, բան, բայց իմ բանաստեղծություններից երկու հատ տպեցին, ու այդ նամակը ես մասունքի նման պահում էի իմ ամեն իրիկուն,
չեմ ամանչում ասում, նամակը պատճմի ասում, ուղղ պիոներ կանչից նամակ եմ ստացե, իմ ոտանավորը տպագրվել է ու դնում է բարձի տակ։ Մկրչյանը այդ նույն Մկրչյանը մի օր տեսավ այդ նամակը, «Տո դու ով ես, որ պիոներ կանչին նամակ գրես ու ծեց»։ Ու հետո ափսոսում է, ասում է, «Խի նամակ գրեցի»։ Բայց էլի ասում եմ, կուզենայի այդ տարիները։ Լավ, իսկ երբևէ փորձել ես գտնել ծնողներիդ։ Ծնողներին գտել եմ, հորս չեմ գտել, հորս չեմ կարողացել գտնել, որտեղ որոստեղը միայն մայրս պետք է ասեր, իսկ ինքը անցած տարի մահացավ։ Իրեն գտել եմ, ինքը ուսանող ա եղել, Բրյուսովի ուսանող ա եղել, խապնվել ա, ինքը ինձ ժամանակավոր ա բերել մանկատուն, հանձնել մանկատուն, այդ ժամանակավոր տալու արդյունքում էլ ես հիշում եմ, իմ դասատուններն ասում են, երբ որ մանկատուն մարդիկ էին գալի երեխաները որդի գրելու համար, մեզ բոլորի շարմին սենց մանկատան շենքի մոտ, ու բոլորը իրանք են ասում, ասում են, ամենասկզբից ձեռը մատը ցույց էին տալի, ասում են, «Այս երեխուն ենք ուզում, ինձ են ուզեցել միշտ որդի»։ Ու ասում են, «Ով եկել է, միշտ ասել է, այս երեխուն ենք ուզում որդի գրենք»։ Բայց իրանք ասում են, «Մենք չենք կարող տանք, որովհետև իր մայրը գրել է ժամանակավոր, եթե տանք, կարող մի ամիս հետո, երկու ամիս հետո ինքը գա, ասի, ես տվել եմ ժամանակավոր, այն ժամանակ, ասենք, սոցիալական խնդիր ա եղել կամ չնայած կոմունիստների ժամանակ սոցիալական խնդիր չի եղել»։ Նամանավանդ իրենք էլ շատ ճանաչված մարդիկ են եղել, ահավոր ճանաչված, երևի Հայաստանում այդ թվերին երկրորդ, երրորդ ճանաչված մարդիկ են եղել, էլի։ Բայց քան որ տվել էր ժամանակավոր, ասեցին, չենք տվել։ Ստիպված մնացել։ Հա, հիմա հետո ինքը որ արդեն նոր ամուսնացել է երեխաներ բան, որպես ես սաղ կանալներով, սաղ հեռուստանգերություններով ապուշ սերիալներ են, չես ուստալի։ Այդ ապուշ սերիալային պատմության նման չկրկնվի, չլինի, տենց ասել եմ։ Ու այդ էլ ասեմ, իրեն գտնելու համար շատ օգնել է Գուրգեն Բալայանը, այն ժամանակ ես 13 տարեկան էի, 14 տարեկան էի, երբ որ պիոներ կանչում էի թղթակցում, Գուրգեն Բալայանը, Ալգիս Հովանեսյանը, Սպարտակ Ղարաբաղցյանը, Նանսեն Միքայելյանը, Հայկ Տեր-Ղազյանը ու մի անգամ հանդիպել ենք այդպես։ Դուք այդքան մեծ սեր ունեք ընթերցանության նկատմամբ, հետաքրքիր է, ինչ գրքեր եք կարդում այսօր։ Այսօր, որ ասեմ գրքեր կարդում, հավատացեք, ժամանակ չունեմ, այնպես չէ, որ հիմա ասենք կարող եմ ուրիշ լինել, սկսեր, «Կյանքը պատմել», գիտեք, ինչ Նարեկացիով մտնում եմ, Աբովյանով դուրս եմ գալի, Լերմոնտովով մտնում եմ, ես ինչ գիտեմ, նախ ժամանակ չեմ ունենում, իսկ եթե ժամանակ ունենում եմ, պարտադիր կարդում եմ Մանուկների Աստվածաշունչ, ոչ թե Աստվածաշունչ, որովհետև Աստվածաշունչը ինձ համար շատ բարդ է, ինչքան կարդում եմ, չեմ հասկանում, ինչքան կարդում եմ, ուզում եմ հասկանամ, իսկ Աստվածաշունչը, Մանուկների Աստվածաշունչը, մի շնչով կարդում եմ և պարտադիր պետք է կարդամ հեքիաթ, հեքիաթ կարդամ, նոր քնեմ, որովհետև նախ քնելու ժամանակ չեմ ունենում։ Հովհաննես Թումանյան, Շարպ Պերոր, Գրիմ եղբայրներ, իմ ամենավորը մանկությունից, նու Բարաշինի աղբանոցից այդ գրողների գրքերն էլ եմ բերել։ Շատ ավելի մեծ փիլիսոփայություն ու խորիմաստ կա հեքիաթների մեջ, իսկապես։ Ավելավա հեքիաթներ կարդամ, քան սերիալները նայեմ։ Լավ, իսկ լրագրողական ձեր գործունեությունը սկսել եք Սեփլերից, այդպես է ասում, Սեփլեր… Սեփլեր, որովհետև… Սեփական… Սեփական լրատվություն… Լրատվության… Որովհետև իմ լրագրողական գործունեության մեջ, եթե նախկինում շատ դուր էր եղել, որ տվել եմ, չեմ պահել էթիկան, եղել է, որ լուրերիս մեջ որոշ բաներ վիրավորական ա եղել, բայց երբ որ արդեն շփվեցի լուրջ լրագրողական դաշտում լուրջ գիգանտ լրագրողների հետ, Արամ Աբրամյան, Մեսրոպ Հարությունյան, Աշոտ Մելիքյան, Աննա Իսրայելյան, Անժելան, Թոմասյան, Գոհարը Վեզիրյան, Շողերը Մաթևոսյան, իրանց հետ աշխատել եմ ու կաշխատեմ։ Դե լավ, եթե նշեցիք ձեր ավակ գործընկերներին պրոֆեսիոնալ այդ դաշտում, ճիշտ ժամանակն է, որպեսզի մենք այստեղ հրավիրենք ձեր լավ ընկեր, լրագրող Անժելա Թովմասյանին։ Ողջույն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։
Համեցեք։ Շամշանի դերում է։ Ամեն ինչ պետք է ֆիքսվի։ Անջելա, ինչպես է սկսվել ձեր ընկերությունը եւ ինչ մասնագիտական խորհուրդներով, հմտություններով եք դուք նրան օգտակար եղել։ Դե ես ունեմ հայելի մամուլի ակում, որտեղ գրեթե մի ժամանակ ամեն օր, չէ՞, Շամշյան, ամեն օր գալիս էր Շամշյանը ու այդպես այդտեղից սկսեց։ Գագոն։ Չէ, Շամշյանը։ Մենք իրազ ուրիշ այլ կերպ ենք դիմում, բայց հիմա չասես Շամշյան։ Չէ, հիմա չասես։ Դե լավ ասեք։ Ինքը նախագահնա, ես վարչապետը։ Ահա։ Բայց մենք ինչ ենք պայմանավորվել։ Ես եթե մի բան գիտեմ, դա պետք դառնա հանրության սեփականություն։ Երբեմն որ զանգահարում ասեն, ասեմ, «Ա, վարչապետ, որտեղ ես վարչապետ բոլորը»։ Բայց հիմա գիտեն էլի արդեն միջավայրը, որ մեր վարչապետը Շամշյանը։ Չէ, այդպես ուղղակի աշխատանքային, ավելի շատ աշխատանքային, հետո չգիտեմ, ինչ որ մտերմության կերպ կա, որ բացատրել չի լինում, չէ՞, ուղղակի հասկանում ես, որ որոշակի հարազատություն կա, որոշակի ջերմություն կա, որոշակի հոգացություն կա, ու այդպես Ձևավորվում է Հարաբերստանում ձեր ընկերոջանը, որ անընդհատ հայտնվում է վտանգավոր վայրերում։ Մեկ էլ գիշերը կարողա 12-ին զանգի, «Վայ, այնպես հոգնած եմ, վայ, այնպես, չգիտեմ, ես միշտ մեկ էլ զանգա գալիս կողքից, «Հա, Շամշյան, վազեցի, վազեցի, այ տղա քանիսն է ժամը, չէ, վազեցի»։ Շատ, երևա ժամը 3-ին, մեկ էլ ինչ-որ, չես իմանա, ինչ-որ մութ անկյուններում, պատերի տակ, որտեղ, ասում եմ, ինչ կա, մեկ էլ ինչ-որ շան հաչոցներ, այնպես որ իրականում շատ անհանգիստ եմ ու ինքը միշտ այդ իրավիճակների մեջ է, միշտ։ Որքան ժամանակ է արդեն մտերիմ եք։ 5-6 տարի, 7 տարի։ Լավ, գիտենք, որ այսպես իմիջը, կերպարը Գագիկ Շամշյանի կռվարար է, բայց կյանքում էլ է այդպեսին Գագիկը։ Նա ես պատասխանում եմ այդ հարցին։ Դուք պատասխանեք, հետո։ Լավ, թող Անժելան պատասխանի։ Չէ, ուղղակի բան է, մի քիչ էմոցիոնալ կարող է լինի, մի քիչ բռնկող, պիտի իմանաս էլի Շամշյանի հետ, ու դա նervեր հետ չխալ։ Հիմա ասենք մեքենայով միասին գալիս ենք, չէ՞։ Վարորդը մի քիչ տեխնիկը, ինքը միանգամից անհանգստանում է, պիտի Շամշյանին հանգիստ, ինքը իշքան էմոցիաների մեջ նյարդային վիճակում, իրար պետք է ասես, լավ, վարչա, երբ որ դու տոնանությունդ փոխմես, հա, Գագիկ, հա, Շամշյան, հա, ինքը միանգամից հանգստանում է, ուղղակի ձևը պիտի իմանար Շամշյանի հետ աշխատելու։ Դե լավ, կամ շփվելու։ Դուք էլ ասեք։ Շատերը ասում են կռվարար։ Կռվարար։ Այո, կռվարար եմ։ Կռվարար եմ սափրագլուխի։ Կռվարար եմ պետականան չինովնիկի նկատմամբ, ով երբ որ քաղաքացին դիմում է նշված պաշտոնյային եւ այդ պաշտոնյան մեր հարկատներից հաշվին գումար է ստանում, ինքը այդ պաշտոնյան այդ քաղաքացին ասում է գնա այ բոմժ։ Փչասես, այդ քաղաքացին մենք եթե մենք հարկեր չտանք, դու փող չստանաս, վախենամ քեզ իսկի սովետաշենի զիբիլանոսը չընդունի որպես բոմժ։ Կռվարարն այդտենց բաներ նկատամ, բայց նաև ասեմ, կարող կռվեմ 5 րոպեն չէ, դու սուտ ա, սուտ չեմ ասի։ Մի երկու ժամ հետո զանգեմ, ասեմ, կամ կարող փողոցում տենամ, ասեմ, հա ախպեր, ինչ չկա բան։ Մորանում եմ, ասում մուրի իրա գլուխը։ Այդ ճիշտ ասացի։ Լավ, իսկ ո՞վ նկատմամբ է հանդուրժող։ Հանդուրժող, իդեպ ասեմ, գրեթե բոլորի նկատմամբ էլ հանդուրժող եմ, ասեմ, փակագծեր բացեմ։ Ես եթե որևէ մի պաշտոնյայի կամ որևէ մեկի վերաբերյալ երբ որ բացասական նյութ է տալիս եմ, ես տեղ թողնում, որովհետև Հայաստանը, Երևանը այնքան փուճուր է, մեկ էլ տենում ես, մեկը ծանոթ, մեկը անծանոթ, ես սկզբից, օրինակ, Մեծամորի ոստիկանապետը աշխատանքից ազատվեց, ինչի համար, որ Մեծամորի բաժնի տանիքին ծածանվում էր երագույն դրոշը բսկտված։ Ես այդ նյութը հրապարակեցի, ոստիկանապետը ազատեց։ Ու շատ ճիշտ արեց, որովհետև դա մեր սրբությունն է, երագույնը, հիմնը, զինանշանը։ Նույնիսկ ես զանգել եմ, ասել եմ, ախպեր, երագույն դրոշ չունես, ես մի հատ երագույն դրոշ բերեմ տամ։ 4 անգամ ես իրան զգուշացեմ, ես տեղ թողում եմ, որ հանկարծ խոսան, ասեմ, ախպեր, քանի անգամ ասել։ Իսկ եթե իմանում եմ, արդեն պետք է դա դառնա հանրության սեփականություն։ Իսկ նյութեր չեմ անի, չեմ մտնի մարդու անձնական կյանք, չեմ ընդունում դա, ի շնորհիվ ես անուններ տվեցի այդ մարդկանց։ Ես օրինակ ինձ զանգարելն ասել, «Էսինչ նախարար, էսինչ պատգամավորը, էսինչ պաշտոնյան, էսինչ դատախազության աշխատակիցը, աղջիկների, բաների հետ կազինոյում», ասել եմ, «Ժամը քանիսն է»։
իրա մուրը իրա գլոխը աշխատանքային ժամ չի, չեմ գնացել։ Լավ, այն հանդուրժողականությունը եւ այն լավ գծերը, որոնք այսօր ձեր մեջ կան, վստահ եմ, որ նաեւ վերցրել եք այն լավ ուսուցիչներից, որոնց անունները դուք նշեցիք եւ որոնք ձեր հիշողությունների մեջ շատ վառ են մնացել եւ շատ դրական եք հիշում։ Ես ուզում եմ, որ մենք այս պահին մեր ուշադրությունը հրավիրենք դեպի էկրան եւ մենք ունենք փոքրիկ անակնկալ ձեզ համար։ Ինքը զարմանալի հակասական մարդ էր, երբեմն շատ բաց էր, ընկերասեր, աղմկոտ, երբեմն էլ ասում եմ, քաշվում էր իր պատյանի մեջ ու կարծես թե չէր ուզում շփվել ոչ մեկի հետ։ Սևուկ աշոտ ունեինք, այնքան սևուկ էր, որ ներգրմականումն էին տվել երեխաները, այ դրա հետ անընդհատ կռվի մեջ էին ու հակամարտության մեջ միշտ բողոքում էին։ Գագիկ, Քոսսչուհին մեզ խնդրել է փոխանցել այս գիրքը Ձոն Գրիգոր Նարեկացուն, որպես անակնկալ քեզ։ Շնորհակալություն։ Ինքը իմ գրականության դասատուն էր, Ինգեմայան, Դոխյան Մայան, ու ասեմ, ավելի ասենք մորս չեմ տեսել, չեմ շփվել, բայց արդեն պատկերացնում ինքը, ինգե Վերան, ինգե Լուսիան, ինգե Նազիկը երաժշտության դասատուն ավելի դիրություն են արել մեզ, քան ասենք երևի մորպես հոգատար են եղել այո։ Ահավոր, ահավոր։ Ու իմ գրակ, օրինակ ես մաթեմատիկա չէի սիրում, ինձ որ ասում են 2-ին գումարած 2-ին, ես շատ եմ իմ անունը չեմ սիրել։ Ես ռուսենի դասատուին չեմ սիրել, Լաուրա Խաչիկովնան։ Լաուրա Խաչիկովնան, որտեղ մեզ ռուսենի դասի տեղը մեր հետ տզեր խաղում։ Հա, տզեր խաղում էր Շմիլիցա, Հալամուլա, արաս մենք։ Մենակ գիտենք։ Ստայ դրասվիտե սիզի դաննետ։ Ես հիմա ռուսենից եմ կաղում, անկեղծ եմ ասում, որտեղ ինքը ռուսանը մեզ դաս չի սովորեցում։ Ասում է՝ «Դավայ, նստանք»։ Մրոցենք խաղում, հետո կարտեր էր ինքը բերում, բան էինք խաղում, զուգարան։ Զուգարան, այն որ դնում ես կարտերը, բայց ինքը Մայան, ինքը մի խոսքով էլի։ Այ, կերեմ պետք է ասեմ, ի՞նչ կա, իր երեսին եք ասեմ։ Եշմիլիցա է, դասադրեմ էր, կզմեր ինքը ասում է՝ «Թռեք, Եշմիլիցա ենք խաղում»։ Գագիկի կյանքում երևի ամենամեծ բաց եղել այն, որ այն մեծ սիրո պակասը, մոր, հոր, որ չի ստացել։ Եվ բարեբախտություն է, երջանկություն է, որ հիմա այ հիմա տեսեք միասին գալիս ենք, ես այնքան ջերմություն սեր եմ տեսնում իր նկատմամբ։ Ուրախ եղիր, Գագիկ, որ այս ամեն ինչը, չգիտեմ, կյանքը տվել է այս ամեն ինչը իրեն, որ ինքը այսքան հարազատ, սիրելի, լավ մարդկանցով է շրջապատված ու ունի այդ ամեն ինչը։ Գագիկ, մանկության տարիներին երազանք ունեիր այցելել Հիսուսի ծննդավայրը եւ մկրտվել։ Քո երազանքը իրականացավ եւ հետաքրքիր ինչ փոխվեց քո մեջ դրանից հետո։ Ուրեմն ճշտում, մկրտվելու երազանք չեմ ունեցել, որովհետեւ մանկատանը մենք չենք իմացել ինչ բան է մկրտությունը։ Մանկությունից երկու երազանք եմ ունեցել, որովհետեւ ինգե Լուսան, ինգե Վերան, ինգե Մայան մեզի աստվածաշնչից ասում են կոմունիստների ժամանակ արգելված եղել, բայց իրանք միշտ մեզի Աստուծ ասում էին, պատմում էին, միշտ երազում էի, ասում էի, այ մարդ, գտնեմ ծնողներիս ու լինեմ Հիսուսի երկրում, որտեղ որ Հիսուսն ա եղել ու իմ մեղքերի, արդեն որ արդեն չափաս է, արդեն հասկանում էի մեղքը, մեղք գործելը բան ու շատ եմ մեղք գործել, չեմ ասում մեղքեր չեմ գործել ու չեմ գործում, աշխատում եմ, չանեմ, բայց չի ստացվում, ասում եի, այնտեղ լինեմ, մեղքերից թողություն խնդրեմ։ Ու այդ մասին ճիշտ ասած բարձրաձայնել է, երբ որ հայելի հույրն էի, ու մի օր ինձ անակնկալ զանգարում են, ինչպես որ անակնկալ, ինչ լավ, լավ անակնկալները այս ինձ աստվածային բաներ ալինում, Նարեկն էլ անակնկալ, ինչպես որ անակնկալ զանգ Տեր Հակոբից մի մեծատար սուբսարքսիկ, հա, մի մեծատար անznավորություն է, իդեպ ասեմ Տեր Հակոբի հետ խոսելուց եկեղեցու նկատմամբ հավատաս բարձրանում է։ Սևակի ասած մարդ հապի մեջ այդ անznավորությունն է նաև Տեր Հակոբը։ Հա, զանգ, բա այսպես-այսպես ձեր անznագիրը վերցեք, եկեք Սուրբ Սարգիս գնացի, բա դու ուզում ես Երուսաղեմ լինել։ Ասի, հա,
Բա մի հոգի կա, ով հոգացելա, որ դու գնաս։ Ռիտա Սարգսյան հանրապետության նախագահի կինը, ասի նախ գնացող եմ, Փառք Աստծո, գնացի ու այնտեղ Տեր Հակոբի շնորհիվ մկրտվեցի Հորդանան գետում, հետո եղել եմ Հիսուսի գերեզմանում, որտեղ որ ծնվելա Հիսուսը, որտեղ որ բալուրը, որտեղ որ հրեշտակները բարի ավետիսը տվել են, մոմ եմ վառ է, կուզեմ, որ բոլոր մարդիկ առաջնորդվեն այն ուղղությամբ, որը որ քարոզում է Հիսուսը։ Ես ասում եմ, ես մեկ-մեկ դաժան դեպքեր, որ նկարում եմ, ինձ ասում են Գագու, այդ դեպքերի նկարելու ժամանակ ինչ ես լինում։ Անկեղծ ասեմ, անջատվում եմ ու նկարելու ժամանակ ես միայն արտասանում եմ իմ մտքում հայր մերը ու մեկ էլ իմ մտքում երգում եմ մի հատ լավ երգ կա, հոգևորական երգ կա, խաչին մոտ ծագեց լույս առավոտ, ես գտա մեղքերիս թողություն, թողություն, ու ինչ քաղցր նայված, ու այդ եմ անջատվում, ուրիշ բան չկա։ Այդ նկարանունների ժամանակ կարող ինձ ասեն Գագու բաման, ես կռիվանում, ասում գնային նամ, որովհետև այդ պահին, եթե ես հայր մերը չարտասանում, կարող գժվեմ, կամույն տամ անցնեմ։ Կողքից է թվում, որ Գագիկը մի քիչ սառնասիրտ, հա, մի քիչ անտարբեր, գուցե մի քիչ դաժան, բայց ինքը իրականում նաև շատ փխրուն մարդ է եւ մեկ անգամ չի եղել, հա, որ ինչ որ դեպքեր դրանից հետո ինքը շատ ծանր ապրումների մեջ, շատ ծանր հոգեվիճակներ, որտեւ ամեն ինչի օրը, չգիտեմ, 4-5 ինչ դաժան ողբերգական իրավիճակների ականատես է լինում։ Հետո մյուս կողմից երբ ասենք ասում են Շամշյանի համար, հա, կարևոր չի այսպես է մեզ, բայց դա է չկա։ Շամշյանը եթե մարդիկ կան, որոնց ընդունեց եւ սիրեց, այսինքն ինչ որ արժեքներ են, որակներ են, ուրեմն չէ, դրանց ինքը ձեր չի տա։ Հիշում ես, ամնը չտանք մի հարավիքի ժամանակ, արվեստագետներից մեկներ, են խարը ժամանակաշրջաններ, որ մերոնք ու ձերոնք, հա, այսպես հստակեցվում էր, և ենտեղ ուզում էին ինչ-որ մեկին, որ անպայման նկար, ասես, չէ, չփորձեք խառնել, չէ, չփորձեք ներքաշել, այսինքն, այդքան էլ այդպես չէ, էլի, որ իմ համար, բան, ինքը ունի նաև, ներսում մի հատ, մի դժվար է ասել, փոքր թե մեծ, բայց մի արժե համակարգ ունի, որ այս կամ այն իրավիճակում, այս կամ այն մարդկանց հետ, հա, առնչվելուց ինքը այն ամենայնիվ պահում ու պահպանում է, ու ասում եմ, ինքը նաև շատ փխրուն մարդ է, ինչքան որ թվում է, թե պաշտպանված, նույնչափ նաև անպաշտպան մարդ է։ Իսկ ինչպիսի ընկեր է նա ձեզ համար։ Ինչ ասեմ, բաներ կա, որ որ վստահ է, գիտեք, դեծ քիչ է լինում, չէ, ինչ որ մարդիկ, որ վստահ ես, այս տիրույթում այս մարդը կա, կամ իր տիրույթ, կամ իր սաման, որ վստահ ես, այստեղ Շամշյանը կա, եւ դա չի խաթարվի, ինքը պահը, վարկյանը, ժամանակաշրջանը, իրավիճակը, իրավիճակից ելնելով, իրավիճակի մեջ լինելով, չգիտեմ, ինքը անպայման կլինի, կհասնի, կանի, չի խառնի, գիտի ամեն մեկին իր տեղում, իր դերում։ Մկրտությունից հետո փոխվել են։ Մկրտությունից հետո չէ, ինքի համար։ Չէ, մկրտությունից հետո միշտ նույն Գագիկ Շամշյանն է, բայց ես գիտեմ, որ այդ իր համար ինչ կարևոր բան էր, շատ հատկապես այդ հողում լինել, այդտեղ լինել, ինչ կարևոր բան էր իր համար, հատկապես այդ մկրտությունից հետո էլ լավ էր, շատ լավ է, որ մարդուն տոն ես նվիրում, եւ այդ տոնը ոչ թե, հա, հրավառություն է, ոչ թե չգիտեմ ինչ, տոն, որ ներքին ուժ է տալիս, տոն, որ ներքին խնդություն է, տոն, որ մարդուն հարստացնում է, տոն, որ չգիտեմ, կարծում եմ, օրինակ, շատ ներողություն, անկեղծ պահերա եղել, նույնիսկ ասել եմ, ավելի լավա չծնվեի, անկեղծ եմ ասում, ավելի լավա չծնվեի, հենց այդ իմ կյանքի ճակատագրի հետ կապված լավ ու վատ օրերի, իմ լրագրողական շփումների, երբ որ այդտեղ կան եւ նախանց, եւ մուտիլովկաներ, եւ բամբասանք, եւ լավ բաներ, եւ վատ բաներ, դեպքեր, երբ որ մայրը իր երկու թարլան սիրուն երեխեքին խեղդում է, հետո կախում է, բայց երբ որ մկրտվեցի եկա, հիմա միշտ ասում եմ, ով ինչ ուզում է վայրահաչի, ով ինչ ուզում է զառանցի, Ռիտա Սարգսյանը ինձ համար սրբություն է, սրբություն,
ու եւ որպես մայր եմ ընդունում եւ որպես հարազատ իր այդ քայլով հիմա ես ասում եմ Հիսուսի երկիր գնալու համար արժեր ծնվել Լավ, մկրտվելուց զատ, որը շատ կարևոր երևույթ է ցանկացած մարդու կյանքում, կա նաև ևս մեկ կարևոր երրորդ ամուսնություն։ Այս տարի քո ծննդյան օրը դու ասացիր, որ ամուսնանալու ես ամբողջ, բայց տարին մոտենում է իր ավարտը։ Ուրեմն ասեմ, ընկերներով, թող ես ասեմ։ Չէ, պատաժդի։ Էդ էլ եմ սովորել հավալա խաղացող դասադույցից, պատաժդի։ Ասում եմ պատաժդի, հա։ Օրինակ, ես մեր ազգին երկու բան եմ հետաքրքրում։ Որտից է Գագիկ Շամշան նիմանում հասնում դեպքի վայր եւ երբ ամուսնանում եւ երբ ամուսնանում ես էլ իրանց ասում ժողովուրդ ջան որ իմանաք ասեք ես էլ իմանամ բայց ասել եք որ պետք է հա դե կպա կամուսնանամ էլի արա տեսնի գործը ես մենք իմիջիայով ապարատուս հետ ամուսնացել եմ Շամշան դիրքա այդ է լուսեմ Շամշան կփսակվեմ ասեմ Շամշան որտեղից ենք վերելու աղջիկան որտեղ Այմար ցոկոցը զմալնի։ Իմ համար կարևորը Չէ, հստակ է որ մենք ընկերներով առաջին հերթին ես այդ ամեն ինչ կազմակերպվելու է։ Մենք իրա կողքին ենք դերերով։ Դա արդեն քանի տարի է, Շամշան, մենք պատրաստ ենք ամեն ինչ կազմակերպել, անել, չգիտեմ, տեսնենք։ Մենակ ինքը պիտի ասի, այ այսինչ օրը գնում ենք։ Մենք դրան ենք սպասում։ Լավ, հարցս այլ կերպ ձևակերպեմ։ Արդյոք զբաղված է Շամշանի սիրտը։ Նախինում զբաղված էր, փակագից բացեմ։ Ուղղակի Ինքը մի 7 տարի առաջ գնաց Ֆրանսիա այդպես։ Հիմա ազատ է ձեր սիրտը։ Ազատ է, բայց այնպես չի, որ դռները խալին բացեմ, ասեմ, «Վայ մայրիկ ջան, տես, բագն դուրլիկ, ինչքան սպիտակ աղջիկներ են գալիս»։ Ճիշտ է, իմիջայլոց, ես քանի աղջիկների անուն եմ տալի։ Ա, զմայթում ես ցույց տալիս։ Ես իդեպ ասեմ, փոքր ժամանակ մեկ եմ մտածում էի, ասում էի, որ մեծանամ, երեխաներ ունենամ, միշտ սասնա էպոսի համար գժվում էի։ Գժվում էի մի ուրիշ ձևի սասնայի փոսը։ Ամիսը մի անգամ կկարդայի այդ 4-ը ճյուղից, ասում եմ երեխա ունենամ, երկու տղա, մեկի անունը կդնեմ Սանասար, մեկին Բաղդասար, մեկին Մեհեր, մեկին Դավիթ, մեկին Ծովինար։ Էլ ինչ իմանամ, դառա արդեն փարոսի ցուցակի ապրանքը լ ժամանակ չկա։ Շտկելու ժամանակ կա եւ կյանքը մի քիչ դաժան է գտնվել, հա։ Ոչ միայն Գագիկի, այլ այն բոլոր երեխաների ու Հոգու չգիտեմ ինչ մեծ բան է պետք, որ այդ ամեն ինչից դուրս գալ, շարունակել պայծառ ու ջերմ աչքերով նայել։ Վստահ եմ, որ այս ծրագրից հետո ձեր երկրպագուհիների թիվը զգալի կաճի։ Չէ, ամենակարևորը մեկ էլ կուզենամ, որ իրար նկատմամբ լինենք հանդուրժող, Ու մենք բոլորը սիրում ենք, չէ, երբ որ մի հատ երազ ենք տենում, քան որ երազի բանա Երբ որ երազ ենք դնում, լավ երազ ենք տենում, առավոտը շուտ քնա թաթախ սենց կիսա դեբիլոտ վիճակ, սուրճի բաժակներով սկսում են երազը պատմել իրար, կուզենա միշտ լավ երազները դառնան իրականություն։ Իսկ լավ երազներն իրականություն դառնալու համար դա կախված է մեզանից։ Իրար նկատմամբ հանդուրժող լինենք եւ ամենակարևորը չեմ ամաչում, երբ որ նեղված է մարդ լինում, թե տղան, թե աղջիկը, թե կինը, թե տղամարդը, թե տատին, թե պապին, երբ որ նեղված են լինում, դա ես ճիշտ ասած խորներ տալ չեմ սիրում, բայց այս պարագայում խոր տալիս եմ, թող լաց լինեն, որովհետև լացը թեթևացնում է մարդուն, լացը հանգստացնում է մարդուն, ու այսպես կա, չէ՞, ասում է, թե ու շատերը ասում են լացը կանացի է, այդ դեպքում թե կանացի է լացը հիրավի, ուրեմն կանայք ջերմ են առավել, մայր բնությունը նրանց երևի ավելի քնքուշ հույզեր է տվել։ Մի քաշվիր սիրտիմ լաց թեթևացիր, թող ազատ պորտքան հույզերը քոչինչ, թուլությունից չէ լացը իմացիր եւ ոչ է լոքու անզորությունից։ Ով համանում է լացը կանաչի, դա չի սիրտ ունի, հեռու նրանից։ Դա միայն դա եմ ես խորհուրդ տալիս, որ դա ահա որ հանգստացնում թեթևացնում։ Լավ, ուրեմն պետք է վերջին հարցը։ Բայց մի չլացենք, էլի։ Վերջին հարցը ստանձ ես, քանի որ խոսեցինք արդեն երազներից, ո՞րն է ձեր գտնված երազը։ Գտնված երազս երևի իրական դա եմ համարում։
Հիսուսի երկրում լինելը մեղքերից թողություն խնդրել է։ Շնորհակալություն։ Այսպեսին էր Գագիկ Շամշյանը մեր տեսախցիկների առաջ զգացմունքային հոգատար եւ ոչ կռվարար, բայց շատ երասկոտ ու ռոմանտիկ։ Շնորհակալություն։ Եթերում գտնված երազներ։